Բարիոր բոլորին, մեդիա կենտրոնում այսօր տեղի է ունենալու Մամլո Ասուլիս, ազգային ժողովի էթիկայի հանձնաժողովի գործունեության դիտարկման արդյունքները թեմայով։ Ինչպես գիտենք, իր գործունեությունը արդեն ավարտին հասցնող 5-րդ գումարման ազգային ժողովի աշխատանքները որոշակիորեն տարբերվում էին նաև նրանով, որ հայկական պարլամենտարիզմի պատմության մեջ առաջին անգամ այս գումարման խորհրդարանում իր գործունեությունը սկսեց ազգային ժողովի էթիկայի հանձնաժողովը։ Ազգային ժողովի մոնիտորինգ ծրագիրը, որը պարբերաբար իրականացնում է խորհրդարանի գործունեության մշտադիտարկումներ, ամփոփել է նաև էթիկայի հանձնաժողովի գործունեությունը և այսօր ասուլիսի ընթացքում կներկայացվի, թե ինչ պատկեր է արձանագրվել էթիկայի հանձնաժողովի գործունեության ընթացքում, ինչ միտումներ և ինչ խնդիրներ են բացահայտվել։ Մեր այսօրվա բանախոսներն են ազգային ժողովի մոնիտորինգ ծրագրի ղեկավար Լուսինե Վասիլյանը, ազգային ժողովի մոնիտորինգ ծրագրի փորձագետ Գոր Աբրահամյանը և ազգային ժողովի էթիկայի հանձնաժողովի աշխատանքներում իրենց նշանակալի մասնակցությունը ունեցած ազգային ժողովի պատգամավորներ ՀՀԿ խմբակցության պատգամավոր Խոսրով Հարությունյանը և ազգային ժողովի պատգամավոր Թևան Պողոսյանը։ Հարգելի բանախոսներ, շնորհակալություն մեդիակենտրոնում հյուրընկալվելու համար և նախ տիկին Վասիլյան կխնդրեմ ներկայացնել արդեն կատարված ուսումնասիրության ամփոփ տվյալները։ Շնորհակալություն Արևիկ, բարի Լույս, շնորհակալություն մեր քննարկմանը մասնակցելու համար, թե մեր հյուրերին, թե մեր գործընկերներին և մեդիակենտրոնին մեր այս քննարկումը հերթական անգամ կազմակերպելու համար։ Ուղղակի նշեմ, որ սա մեր հերթական թեմատիկ ամփոփումն է, մենք փորձում ենք 5-րդ գումարման աշխատանքը, խորհրդարանի աշխատանքը տարբեր ուղղություններով ամփոփել, մի քանի ամփոփումներ արդեն ներկայացրել ենք, այս անգամ հերթը էթիկայի հանձնաժողովին է, ընդհանրապես էթիկայի հարցերին է։ Հատուկ ուշադրությամբ ենք այս 4 տարիներին հետևել հանձնաժողովի աշխատանքին, որովհետև ըստ էության նոր ինստիտուտ էր ձևավորվել օրենսդիրմարմնում, որը պիտի փորձեր կայանար այս գումարման խորհրդարանի հետ։ Արդյունքները, որոնք հիմա ես կներկայացնեմ, այդքան էլ ինստիտուտի կայացման մասին չեն խոսում, բայց փորձեմ նախ թվային տվյալներով որոշակի պատկեր ներկայացնել միտումների մասին, մեր գնահատականների մասին Գորը կխոսի։ Ուղղակի փոքրիկ ծանուցում, որ էթիկայի հանձնաժողով ԱԺԿ անունակարգի համաձայն 3 հիմնական գործառույթ կարող է անել, այսինքն կարող է եզրակացություն ներկայացնել սահմանադրության 65-րդ հոդվածի պայմանները խախտելու վերաբերյալ, խոսքը ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու մասին է, ըստ էության նաև շահերի բախման խնդիրի, կարող է որոշում կայացնել էթիկայի կանոնները խախտելու վերաբերյալ և նորից որոշում կայացնել պատգամավորի կողմից շահերի բախման վերաբերյալ այդ ընթացակարգը պահել, չպահելու։ Այսինքն ըստ էության հանձնաժողովը որոշումներ ու եզրակացություններ պետք է կայացնի շահերի բախման և էթիկայի կանոնների խախտման վերաբերյալ։ Թե որքանով և որ մասն է հատկապես հանձնաժողովը կատարել, արդեն կասեն մեր թվերը, 4, նախ 4 թվեր, մենք դիտարկել ենք փաստորեն 10 նստաշրջանը, 11-րդը մեկնարկելու է հաջորդ շաբաթ, ավանդաբար դա ակտիվ նստաշրջան չի լինում և կարծում ենք, որ 10 նստաշրջանը հենց այն պատկերն է, որը ցույց է տալիս հիմնական միտումները, առանձնահատկությունները։ 51 նիստ է անցկացրել հանձնաժողովը, ստացել է 32 դիմում, 32 դիմումների կեսից ավելին վարույթ չի ընդունել, 5 դիմումի քննություն կարճել է, մի դիմումի քննություն էլ կասեցրել, ըստ էության հանձնաժողովը քննել է, քննության է առել իր ստացած դիմումների միայն կեսը։ Նստաշրջանից նստաշրջան ստացված դիմումների քանակը այսպես ակնհայտորեն նվազել են, շատ տիպիկ ցուցանիշ կարող ենք ասել, այսինքն երկրորդ նստաշրջանների ընթացքում հանձնաժողովը ստացել է իր դիմումների կեսից ավելին, գնալով այդ միտումը դիմում ներկայացնելու հանձնաժողովին այսպես ակնհայտորեն նվազել է, սա մենք գնահատում ենք որպես հանձնաժողովից սպասելիքների չարդարացման ցուցանիշ, հանձնաժողովի նկատմամբ անվստահության մեծացման ցուցանիշ, որովհետև 20 դիմում հանձնաժողովը ստանում է երկրորդ-երրորդ նստաշրջաններին և 2-ական, 3-ական, 1-ական արդեն հաջորդ նստաշրջաններին,
ունեցել է հանձնաժողովը իր պատմության մեջ նաև մի ռեկորդային պարապուրտի ցուցանիշ 7-րդ նստաշրջանն ընդհանրապես նիստ չի հրավիրել, դիմում չի ստացել, որոշում չի կայացրել։ Ովքեր են դիմել հանձնաժողովին, հանձնաժողովին հիմնականում դիմել են քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները, կեսը դիմումների ստացել է ՀԿ-ներից հանձնաժողովը, երկու դիմում ստացել է լրագրողներից և 4 տարվա ընթացքում հանձնաժողովին ընդամենը 3 պատգամավոր է դիմել էթիկայի հարցերին առնչվող խնդիրներով։ Ասեմ, որ հանձնաժողովին կարող են դիմել պատգամավորները և ցանկացած ոք գրավոր դիմում ներկայացնելով։ Այստեղ գրաֆիկական պատկերն է, որից նորից ակնհայտ երևում է, թե շահագրգռվածությունը էթիկայի հանձնաժողովի կայացման գործելու հատկապես որ սեկտորում է, այսինքն հանձնաժողովին դրդել են աշխատել հատկապես ՀԿ-ները, թեև նրանց կողմից ներկայացված դիմումներն էլ վերջին նստաշրջանների ընթացքում ակնհայտորեն նվազել են, ինչը նույնպես հիասթափության այսպես դրսևորումներից մեկն է։ Հիմա ինչ որոշումներ է կայացրել հանձնաժողովը, այստեղ ավելի հետաքրքիր պատկեր է դրսևորվում, ըստ էության հանձնաժողովը 4 տարվա ընթացքում 7 անգամ էթիկայի կանոնների խախտում է արձանագրել։ Եվ ավելի ուշագրավ է, որ այդ 7 որոշումներից 6-ը վերաբերել են 3 պատգամավորներին։ 3 անգամ քննարկել է Առաքել Մովսիսյանի վարկը, 2 անգամ Մհեր Սեթրակյանի, 1 անգամ Սամվել Ալեքսանյանի։ Սրանք են դեպքերն են, երբ հանձնաժողովը կայացրել է էթիկայի կանոնները խախտելու որոշում։ Մի որոշում էլ վերաբերել է ուրիշի փոխարեն քվեարկած 7 պատգամավորների։ Այստեղ ամենահետաքրքիր դիտարկումը և մեր արձանագրումը, որ ըստ էության հանձնաժողովը վերածվել է պատգամավորների վարքագիծը, վարքը գնահատող կառույցի և այսպես լրիվ երկրորդ պլան է մղել իր առավել կարևոր գործառույթը՝ շահերի բախման, ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու արգելքով հետամուտ լինելու այդ գործառույթը։ Այսինքն հանձնաժողովը վերածվել է մի կառույցի, որը պարզապես գնահատում է պատգամավորների վարքագիծը, նրանց էթիկական պահելաձևը, և այդպես էլ նստաշրջանների ընթացքում չի վերածվել այն ինստիտուտին, այն հակակոռուպցիոն գործիքին, որի նպատակը դրա ստեղծման ժամանակ կար։ 2 անգամ է շահերի բախման առնչվող հարց քննարկվել, մեկը վերաբերել է Միքայել Մելքումյանին, մյուսը Հերմինե Նաղդալյանին, 2 դեպքում էլ դիմումները մերժվել են ապացույցների անբավարարության պատճառով։ Ես հիմա ուղղակի այսպես շատ հակիրճ թվային տվյալներն եմ ասում, զեկույցում մենք ունենք և կոնկրետ այդ դեպքերի նկարագրությունները և որոշումների ավելի մանրամասն դիտարկումները և մեր վերլուծությունները։ Եվ 2 դիմում ուրիշի փոխարեն քվեարկելու վերաբերյալ, մեկի առնչությամբ որոշումը կայացվել է հենց պարոն Հարությունյանի նախագահության շրջանում, խոսքը 7 պատգամավորների մասին էր, երկրորդը հիմա հանձնաժողովի քննության առարկան է։ Այս վերջում եզրափակեմ այս դիտարկումը, որ հանձնաժողովը ղեկավարել են ամենամեծ ընդդիմադիր և ամենամեծ իշխանական խմբակցությունները, ըստ էության միայն 1 անգամ է ՀԱԿ-ը առաջին, երկրորդ նստաշրջանում նախագահել և ամենամեծ քանակով դիմումներ ու ամենամեծ ակտիվությունը գրանցել է հենց այս շրջանում, իսկ դրանից հետո արդեն 6 անգամ ՀԿ-ն է նախագահել, 2 անգամ ՀԿ-ն։ Իդեպ առաջին նստաշրջանում են միայն այդ որոշումները հրապարակվել Աժամբյոնից, մյուս դեպքերում դրանք պարզապես բաժանվել են լրագրողների, այսպես հրապարակայնության շատ ավելի ցածր աստիճան ապահովելով։ Սրանք են ցուցանիշներն են, որոնցից մենք մի շարք եզրակացություններ ենք առել, ամենահիմնականը, որ ըստ էության հանձնաժողովը դարձել է անարդյունավետ գործիք, գործիք, որին չեն հավատում ոչ պատգամավորները, ոչ քաղաքացիական հասարակությունը և որին լուրջ չեն վերաբերվում, ամենատխուր միտումը, սա դրսևորվում է նաև հենց են վիճակագրությամբ, որ մի պատգամավորի նկատմամբ 3 որոշման արկայությունը արդեն դրա որևէ հետևանք չունենալու, որևէ կերպ ազդեցություն չունենալու ցուցանիշ է։ Թե ինչ գործոններ են նպաստել, որ այս իրավիճակը ձևավորվի, կարծում եմ գործն իր գնահատականներում արդեն որպես փորձագիտական տեսանկյունից ավելի մանրամասն կներկայացնեմ։ Շնորհակալություն, խնդրեմ։ Շնորհակալություն, նախ ցանկանայի
ավելի մի քիչ պարզաբանել, որ պարզ լինի, ուրեմն որպես այդպիսին մեկ էթիկայի հանձնաժողով չկա ձևավորված ազգային ժողովում, յուրաքանչյուր նստաշրջանի սկզբում ձևավորում է տվյալ նստաշրջանի համար ուրեմն էթիկայի հանձնաժողով ըստ այժմ կանոնակարգ օրենքի, այսինքն մենք այս դեպքում խոսում ենք էթիկայի հանձնաժողովի ինստիտուտի մասին, որպես այդպիսին, հա, եւ նրա ձևավորման համար էլ այսպես քաղաքական պարիտետի սկզբունքն է որթե գրված, նախնական շրջանում յուրաքանչյուր խմբակցությունից մեկական ու այսինքն այնպես այն արել, որ ըստ խմբակցությունների ձևավորվի էթիկայի հանձնաժողովը, հետագայում խնդիրը տեղափոխվեց այսպես քաղաքական հարաբերակցությունը պահպանելու հարթություն, որպեսզի 50-50 հարաբերակցությունը պահպանվի եւ այսպես ասած ավելի հավասարակշռված լինի, որովհետեւ նախնական շրջանում այնպես էր ստացվել, որ ուրեմն հանձնաժողովում գերակշռություն էին կազմում անդիմադիր պատգամավորները, որը որոշակի այսպես մտավախությունների տեղիք էր տալիս, որ հնարավոր է, ասենք, էթիկական բնույթի խնդիրները, հարցերը, մանավանդ շահերի բախման հետ կապված հարցերը կարող են քաղաքական ենթատեք ստանալ եւ ուրեմն ուղղորդված լինել քաղաքական նկատառումներով։ Սա ընդհանուր առմամբ, այստեղ Լուսինեն արդեն հիմնականում գնահատականները հնչեցրեց, այո, կարելի է դատելով այս 10 նստաշրջանների գործունեությունից էթիկայի հանձնաժողովների եզրակացնել, որ այս ինստիտուտը որպես այդպիսին չի կայանում, չի կայացել, և կարելի է նաև վստահաբար ասել, որ այն կառուցակարգերը, որոնք դրվել են ապագա ազգային ժողովի կանոնակարգ օրենքով, հաստատագրում են այդ միտումը, որ չի կայանում այս համակարգը և առաջիկայում ևս չի կայանալու։ Հիմնական, ուրեմն, խնդիրներից մեկը նաև, որ իր հակակոռուպցիոն հիմնական նշանակությունը չի կատարում, հետաքրքրական է, որ երկու դեպքերը, որոնք վերաբերում էին ուրեմն շահերի բախմանը, արձանագրվել են ուրեմն էթիկայի հանձնաժողովի կողմից, ուրեմն մերժվել են հիմնականում սկզբնական շրջանում, այսինքն եթե չեմ սխալվում, երկրորդ-երրորդ նստաշրջաների ընթացքում, դրանից հետո այլևս դեպք չի արձանագրվել, և սա ցույց է տալիս, որ հենց այդ արդյունքները, որոնք արձանագրվել էին այդ երկու դեպքով, նպաստել են նրան, որպեսզի հետագայում այլևս անիմաստ համարվի ըստեյության նման հարցերով ուրեմն հանձնաժողովներին դիմելը։ Մյուս կողմից ակնհայտորեն նկատում է վստահության անկում ի սկզբանե եղել է պատգամավորների կողմից, այսինքն ոչ թե անկում եղել, ընդհանրապես այս ինստիտուցիայի կարևորությունը այդպես էլ չի գնահատվել ազգային ժողովում, ընդ որում և մեծամասնության կողմից, և փոքրամասնության կողմից, որովհետև ժամանակ առ ժամանակ իրավիճակներ են ստեղծում, երբ որ ենթադրենք փոքրամասնություն ազգային ժողովի, հնարավորություն ուներ լուրջ դերակատարություն ունենալու և ուրեմն աշխատեցնելու այս հանձնաժողովը, բայց այդ ակտիվությունը չի ցուցաբերել հատկապես կապված էթիկայի հանձնաժողովը ղեկավարելու հետ։ Այստեղ նշվեց, որ երրորդ նստաշրջանը ղեկավարում էր հակխմբակցությունը, ղեկավարումը հանձնված էր հակխմբակցությանը, Նիկոլ Փաշինյանը, եւ այդ շրջանում էր արձանագրվել ամենաշատ ուրեմն դիմումների ներկայացումը, եւ հետաքրքրական է, որ նաեւ միայն այդ նստաշրջանի ընթացքում է, որ հրապարակումը եզրակացությունների, էթիկական խախտումների հետ կապված լիարժեքորեն ապահովել է, այսինքն ներկայացվել է նաև ազգային ժողովի ամբիոնից։ Իդեպ սա ամենակարևոր խնդիրներից մեկն է, որովհետև ինքը հրապարակումը ինքնանպատակ չէ, դա հետապնդում է ավելի շատ այսպես պարսավանքի, բարոյական պարսավանքի որոշակի տարերը իր մեջ ենթադրում, երբ որ հրապարակայնացում էթիկական խախտումը, ենթադրում է, որ դա պետք է բարոյական առումով ազդեցություն ունենա պատգամավորների վարքագծի վրա։ Բայց նկատվում է հետագայում այդ հրապարակայնացման ինստիտուտի դերը նվազեցնելու այսպես միտում, բավարարում են ընդամենը կայքում հրապարակելով և պատգամավորներին այսպես տրամադրելով, բաժանելով հանձնաժողովի եզրակացությունը, իդեպ նոր կանոնակարգ օրենքով, որը պետք է գործի հաջորդ խորհրդարանում, ընդհանրապես միայն նախատեսվածը հրապարակումը կայքերի միջոցով, նույնիսկ բաժանման այդ ինստիտուտը հանվել է արդեն։ Մյուս կարևոր խնդիրը, որ մեր կողմից առանձնացվել է, դա նախադեպային որոշումներով չարաշնորթվելու խնդիրն է։ Մենք դեպքեր ենք ունեցել, երբ որ նմանատիպ
գրեթե նույնական իրավիճակներում էթիկական խախտումների պարագայում կայացվել են լրիվ տարբեր հակառակ որոշումներ և տրամաբանությունը ըստ էության հասկանալի չի դառնում, ասենք մի դեպքում կարող է տեսանյութի հիման վրա ուրեմն ներկայացված իրավիճակը համարվել էթիկական խախտում, մյուս դեպքում նմանատիպ ձայնագրությունը համարվել ոչ հիմք ենթադրենք ուրեմն վարույթ հարուցելու համար, այսպիսի դեպքեր են արձանում, կամ ենթադրենք որոշակի որակումներ են տվել պատգամավորների կողմից, քաղաքացիների կամ լրագրողների կողմից, մի դեպքում այդ որակումները համարվել են էթիկական խախտում, մի դեպքում համարվել են ոչ էթիկական խախտում, ավելի շատ տեղափոխվել է կամ փորձ արվել տեղափոխել քրեական իրավունքի հարթություն, մինչդեռ խնդիրը պետք է դիտարկվեր ավելի շատ էթիկական հարթության մեջ, քան քրեական իրավունքի։ Եթե նախադեպային որոշումներով առաջնորդվենք, շատ ավելի հետևողականություն կդրսևորվեր։ Հաջորդ ամենակարևոր խնդիրը նաև, որ որևէ հետևանք ըստ էության այս եզրակացությունները էթիկայի հանձնաժողովի չեն ունենում պատգամավորների վրա։ Ինքնին են հանգամանքը, որ 3 պատգամավորների նկատմամբ 7 թե 6 ուրեմն որոշում է կայացվել խախտման վերաբերյալ, ցույց է տալիս, որ այդ պատգամավորների վրա համենայն դեպս էթիկայի հանձնաժողովները որևէ ներգործություն չի, այսինքն նրանց վարքագծի վրա ներգործություն չեն ունենում, և ինչքան էլ քանի անգամ էլ ըստ էության այդ նմանատիպ որոշումներ կայացնեն, էլի նույն վարքագծը շարունակում է դրսևորվել, սա հենց ոչ միայն հարգանքի բացակայության դրսևորում է հանձնաժողովի նկատմամբ, այլև ես կասեի ընդհանրապես հանրության նկատմամբ, որովհետև սրա միջոցով հենց հանրային նշանակություն է ձեռք բերում կամ կոչված էր նշանակություն տալու հանրային պատգամավորների նաև ուրեմն վարքագծին։ Հիմնականում սրանք էին, և հիմնական պատճառներից մեկը չկայանալու համակարգին է, որ որոշ դեպքերում նաև կամայական մոտեցում է ցուցաբերվել վարույթներ հարուցելու հարցում, այսինքն մի դեպքում ճիշտ են համարել հարուցել, մյուս դեպքում նույնատիպ հանգամանքներում ճիշտ են համարել չհարուցել։ Հիմնականում միտումները սրանք են, և կրկնում եմ, նույնիսկ հետագա ապագայի հետ կապված էլ հույս չկա, որ այս համակարգը այնուամենայնիվ խորհրդարանում կկայանա, մի քանի հանգամանքներով, եթե կհետաքրքրի, կասեմ դրա մասին խոսք։ Շնորհակալություն, պարոն Աբրահամյան, պարոն Հարությունյան, կխնդրեմ ձեզ ներկայացվածի վերաբերյալ նշեք ձեր դիտարկումը, ձեր դիրքորոշումը, և արդյոք համակարծիք եք, որ էթիկայի հանձնաժողովը որպես ինստիտուտ այնուամենայնիվ չկայացավ և ավելի շատ կրում է ֆորմալ բնույթ։ Նախ շնորհակալություն, կարծում եմ քննարկվող հարցերը, խոսքը գնում է ազգային ժողովում և ոչ միայն ազգային ժողովում, ազգային ժողովից դուրս պատգամավորի որպես ընտրված ժողովրդի կողմից ընտրված անձի վարկագծի կանոնների նկատմամբ հանրային, այսպես ասենք, վերահսկողություն և հանրային գնահատական տալու խնդրին ինքնին շատ կարևոր է։ Ես այստեղ երկրորդ մոտեցում չեմ տեսնում, այլապես ասենք այս ինստիտուտը չէր ներառվի օրենսդրության մեջ և չէր սկսի գործել։ Երկրորդը, ուզում եմ նախշնորհակալություն հայտնել այս պարլամենտի մոնիտորինգ ծրագրին, որովհետև կարծում եմ նման քննարկումները խորհրդարանի գործունեության ամենատարբեր ասպեկտների անկասկած օգտակար են։ Օգտակար են թե հանրության կողմից խորհրդարանի գնահատական գործունեությամբ գնահատելու ընկալելու համար, թե շատ օգտակար են նաև կարծում մեզ համար, որոնք այս, որովհետև այս քննարկումները կամ որոշ բանաձևումներ անկասկած կարող ենք հիմք ընդունել հետագա գործունեությունը ծավալելու համար։ Հիմա փորձեմ ըստ էության։ Գիտեք, ես ընդհանուր առմամբ կկիսեմ այն մտահոգությունները, որոնք հնչեցվում են այստեղ, բայց չեմ փորձի համաձայնվել կամ չեմ համաձայնվի այդ վերջնական վերդիկտին։ Այդուհանդերձ այս ինստիտուտը չկայացավ և հույս էլ չկա, որ կկայանա։ Ուրեմն մենք ձեզ հետ խոսում ենք մեր քաղաքական մշակույթում նոր երևույթի մասին։ Այդ մշակույթը, այդ երևույթը, եթե կուզեք, ընկալումներ, վարքագծի կանոններ, այսինքն շատ են խոսում շահերի բախման մասին, շատ են խոսում 60-րդ հոդվածի սահմանադրության, 60-րդ հոդվածի պահպանման մասին, այս ամենը համաձայնեք, որ դեռևս մեր բոլորիս, ոչ միայն ազգային ժողովի, բոլորիս գիտակցության մեջ այսպես որպես ինստիտուցիոնալ կարգավորումներ պահանջող խնդիր չի դաջված։ Օրինակ ես ձեզ մի բան եմ, օրինակ եմ ուզում բերել, հենց այստեղ լրատվամիջոցների ներկայացուցիչները շատ հաճախ հանրության ներկայացում են գործարար պատգամավոր, այսինչ ասինչ են, դուք եք ասում, ու դրա մեջ որևէ պախարակելի բան դուք չեք տեսնում։
Հետաբա դուք շատ հանգիստ հանրության հրամցունում եք, որ գիտեք, իշկա վերջնաշով կարելի է Հասարակության 63-րդ հոդվածը խախտել։ Դուք եք ասում դա, չէ՞։ Ես ինչու եմ սա ասում, ես ոչ թե ինչ-որ մեկին մեղադրում եմ, ես ասեմ, այդուհանդերձ ընդունեք, որ մեզանում կամաց-կամաց աշճանաբար մտածելակերպի վարքագծի նկատմամբ հանրային վերաբերմունքի փոփոխություն պետք է արձանագրվի։ Եվ եթե այդ տեսակետից նայենք, ես կրկնում եմ, բացարձակապես հեռու այն կարծիքին, որ այս ինստիտուտը այդուհանդերձ կայանալու որևէ հեռանկար չունի, նոր չարժ դրամասներ խոսում, բ հետաբար դրա կարիքն էլ չկա։ Ես ճիշտ հակառակն եմ ընդդում։ Սա մեկ, երկրորդը, գիտեք ինչ կա, մի նոր ինստիտուտ է, որը, եթե կուզեք, նաև հանրային հոգատության կարիք ուներ, աջակցության կարիք ուներ։ Ես ընդամենը մեկ նստաշրջանում եմ եղել այդ հանձնաժողովի նախագահը, թույլ տվեք նկատել, ես ինձ իմ վրա նկատել եմ շատ ուժեղ ճնշում, ընդ որում անառողջ ճնշում, ես այն ուզում ասեմ, անառողջ ճնշում, ոմանք փորձում էին որպես հանձնաժողովի նախագահ ինձ վրա ճնշում գործադրելով որոշումներ, այսինքն ուղղորդել, առանց փորձելու հասկանալ, որ մեր խնդիրը բոլորովին այլ է։ Սա ուզում եմ լրատվամիջոցները, ես շատ պարզ այդ մասին արտահայտվել եմ նաև հենց իմ շփումների ժամանակ։ Հետաբար խնդիրը կամ հետևում, որ սա բոլորիս պետք է հետաքրքրի։ Տեսեք, ասում եմ, ընդհանրապես երկրորդ պլան է մղվել շահերի բախման վերաբերյալ, կամ ասենք թե 63-րդ հոդվածը, որ ասում է պատգամավորը իրավունք չունի իր կարգավիճակին անհամատեղելի գործունեության զբաղվել։ Ես ուզում ձեր բոլորիդ ուշադրություն հրավիրել այն հանգամանքին, որ ինքը հանձնաժողովը կանոնակարգով և գործող օրենքով չի կարող նախաձեռնել այս կամ մնացի քննարկում։ Հանձնաժողովը կարող է քննարկել միայն այն հարցերը, որոնց վերաբերյալ ստանում է դիմում, ընդ որում կապ չունի ումից, կարող է քաղաքացիներից, հասարակական կազմակերպություններից, իր գործընկերներից, բայց հանձնաժողովը գործում է դիմումների հիման վրա։ Հետևաբար մեղադրել հանձնաժողովին, որ գիտեք ինչ, այդ հարցը մղվել էր երկրորդ պլան, թույլ չհամաձայնել։ Ես եթե դուք ասեք ընդհանրապես ազգային ժողովում, և ես նոր չարաշ դրա մասն եմ խոսում, և մեր հանրային գիտակցության մեջ դեռևս այսպես խիստ չի ամրագրված այն թեզը, որ չի կարող պատգամավորը զբաղվել գործունեությամբ, որը չի անհամատեղել իր կարգավիճակի հետ, ես ձեզ հետ կհամաձայնեմ, բայց եկեք խոսենք, որ դեռ մեզանում այդ ինստիտուտը կամ նման հարցադրումը հանրային լուրջ շնչեղություն չունի։ Կրկնում եմ նորից այս օրինակը բերում եմ, որտեվ բազմաթիվ անգամ նույն լրատվամիջոցները հրապարակով ասում են գործարար պատգամավոր այսինչ այսինչան արեց, այսինչ այսինչ բանը։ Բայց որևէ գործարար պատգամավոր չի բողոքել դրանից, ասում են չի դիմել, ասելու ինչ ենք ասում։ Չէ, մենք խոսում ենք դրա մասին, արդյոք մեզ բոլորիս դուք չիմա քննադատում եք հանձնաժողովը, որ գիտեք ինչ, հանձնաժողովը երկրորդ երբևէ չանդրադարձավ կամ չփորձեց անդրադառնալ 63-րդ հոդվածի խախտումներին։ Ես ասում եմ, չեր անդրադառնա։ Չեր անդառնալ երկու պատճառով, մեկը դուք փորձեցիք նշել, որ իբրտե երկու, ոչ թե իբրտե կներեք, իրոք երկու դիմում եղել Միքայել Մելքումյանի և Հերմեն Նախդալյանի վերաբերյալ, իդեպ ասեմ, այդ ժամանակ հանձնաժողովը պարիցետային սկզբունքով չի գործել, այդ ժամանակ մեծամասնություն հանձնաժողովը եղել ընդդիմությունը, և մեկի ժամանակ էլ նախագահ եղել ընդդիմադիր, բայց նրանք դիմումները կամ կարճել են, կամ չեն ընդունել վարդ, որքան ես չեմ սխալում, այսինքն այստեղ էլ պետք է հասկանալ, չէ՞, այսինքն պետք չի կապել քաղաքականությունը, եղավ։ Եվ հաջորդ հարցը, ես նորից պնդում եմ այն թեզը, որ մեզ համար շատ կարևոր որպեսզի բոլորս լինենք այս հանձնաժողովի կայացմանը նպաստող, ինքս այն համոզմունքին եմ, որ երկու հանգամանք կա, կարծում եմ Թևանը Պողոսյան կամ կլրացնի կամ միգուցե այլ կարծիք ասի, երկու հանգամանք կա, առաջինը, այս հանձնաժողովը չի կարող դառնալ տրոյկա, այս հանձնաժողովը չի կարող սանկցիաներ կիրառել, նրա ֆունկցիայի մեջ դա չի կարող լինել, չի կարող մի պատգամավոր մյուս պատգամավորին պատժի սանկցիաներ ներկայացնել, դա ուղղակի անընդունել է, ես խորապես համոզված եմ դրանում։ Հանձնաժողովի խնդիրը ընդամենը մի բան է, արդյոք այն երևույթը, որի մասին խոսում են, այդ երևույթը կարող էր որակվել որպես էթիկայի կանոնների խախտում կամ օրենքով սահմանված պահանջների խախտում, մնացածը սանկցիաների կիրառում, ազգային ժողովում ինչպիսի սանկցիաներ կանոնակարգում, ինչպիսի սանկցիաներ պետք է ներառել, որպեսզի ըստ էության այս որոշումները կարողանան հետագայում ընդհացք տանան, դա անկասկած ազգային ժողովի կանոնակարգի խնդիրն է, որով անկասկած մենք կարող ենք նպաստել նաև հանձնաժողովի կայացմանը։ Եվ երկրորդ հանգամանքը, որին նույնպես ուզում եմ ձեր ուշադրություն դարձնել, տեսեք, այստեղ խոսքը գնում է այսպեսի թեզ ասած նախադեպային որոշում, ես քննարկ դեմ եմ դրան, որտեղ յուրաքանչյուր կոնկրետ դեպք
յուրականչուր կոնկրետ արարք պետք է կոնկրետ իրավիճակի մեջ ուսումնասիրվի։ Օրինակ, լավ, չեմ ուզում օրինակներ բերեմ, որ չկոնկրետացնենք, ես խորապես համոզված եմ, որ այն դեպքը, որի մասին, այն դեպքերը, որոնք որ մենք փորձել ենք անդրադառնալ, գոնե իմ նախագահ լինելու ընթացքում, փորձել ենք անդրադառնալ, փորձել ենք իրականում հասկանալ, որքանով կարելի է այն վերագրել կամ որակել որպես պատգամավորի կողմից էթիկականների կոպիտ խախտում։ Եվ վերջի միտքը, ես գտնում եմ, որ ազգային ժողովի կանոնակարգում պետք է իրոք սանկցիաները խստացվեն, ես դրանում համոզված եմ, որ ազգային ժողովի պատգամավորը իրականում պետք է իրեն զգա պատասխանատու ազգային ժողովի բնականոն գործունեությունը ապահովելու հարցում, ինչպես նաև պատգամավորի նկատմամբ, հետաբար եւ ազգային ժողովի նկատմամբ հանրային լուրջ վստահություն ձևավորելու այդ իմիջը ձևավորելու հարցում։ Եվ այս տեսանկյունից անկասկած այդ էր պատճառը, օրինակ, մասնավորապես իմ դիրքորոշման մեջ, որ մենք իմ նախագահ աշխատելու ժամանակ ընթացք տվեցինք Թևան Պողոսյանի և իր գործընկերոջ կողմից առաջկաշած ուրեմն օրենսդրական նախաձեռնություն, և ես ինքս ելույթ եմ ունեցել այդ կապակցությամբ, պահանջել ազգային ժողովի նախագահից, որ այդ հարցը դարձնենք քննարկման առարկա օրենսդրական նախաձեռնությունը, և ընթացք ստացավ, բայց ես նույնիսկ այս պարագայում դա բավարար չեմ համարում։ Ես կարծում եմ, որ հարկավոր է ընդհանրապես կարգազանց պատգամավորների նկատմամբ սանկցիաներն ավելի խիստ խստացնել, և կուզեմ, եթե կուզեք, նույնիսկ դրա համար հետևական պահանջներ ներկայացվի, ինչ-որ մեխանիզմ գտնենք, որ եթե դա չի արվում, ներկայացվի պահանջներ, ինչու դա չի արվում։ Որտեղ այսօր, գիտեք, կա որոշումներ, որոշ սանկցիաներ, որոշ դեպքի համար զրկել ելույթ ունենալու իրավունքից, նույնիսկ ընդհուպ միջև կարելի է դուրս հրավիրել դահլիճից, բայց մենք երբևէ այդպիսի բան չենք տեսնում, երբևէ չենք տեսնում։ Հերիկա, բավական է մեկին դուք անեք բացառություն, այնուտև դա դառնում է օրինաչափություն, և սա իրականում հենց կանում է նրան, որ մենք բոլորս կրկնում եմ, բայց սա չի կարելի վերագրել ազգային ժողովի էթիկայի հարցերի հանձնաժողովի, իմ ամբողջ ասածիս իմաստը սա է, էթիկայի հարցերի հանձնաժողովը այստեղ ուղղակի դերակատարում դրանց դեմ առնելու գոյություն չի կա, նա ընդամենը որակում է այս կամ այն արարքը, մնացածը պետք է ընդամենը ձևավորվի ազգային ժողովում ընդհանրապես ընթացակարգեր և մշակույթ, որ որևէ մեկը իրեն պետք է պատասխանատու զգա ազգային ժողովի բնականոն կենսագործությունը, բնականոն գործունեությունը ապահովելու հարցում, անկախ նաև թե նա փոքրամասնությունն է, թե մեծամասնությունն է ներկայացնում, որտեղ մեզանում, գիտեք, եկեք նայել ընդգծենք, որ շատ դեպքերում միգուցե արդարացված, բայց խիստ պահանջներ կա ներկայացվում է մեծամասնության ներկայացուցիչներին, բոլոր համանման առարկներին շատ լոյալ ենք վերաբերում փոքրամասնության ներկայացուցիչի վարքին, սա էլ մենք ունենք, հետաբար բոլորս պետք է լինենք, գիտակցենք, որ սա շատ կարևոր է, այն բացառություններ չի կարող ունենալ, և այն հավասար չափով վերաբերում է բոլորին։ Ես խորապես համոզված եմ, որ ազգային ժողովի էթիկայի հարցերի հանձնաժողովը, որ անկասկած իր աշխատանքի կատարելագործման մեծ տեղ ունի, նա ոչ միայն անհրաժեշտ է, այլ նաև մեծ հեռանկար ունի, և կարող է նպաստել մեզանում որակապես նոր քաղաքական մշակույթի ձևավորմանը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, եթե կարելի է մինչ պարոն Պողոսյանի խոսքը փոխանցել եմ, մեկ հարց պարոն Հարությունյան, դուք նշեցիք, որ երբ ստանձնեցիք նախագահությունը, ձեզ վրա անառողջ ճնշումներ նկատեցիք, արդյոք այդ անառողջ ճնշումներն էին նաև պատճառը, որ ձեր նախագահության շրջանում հանձնաժողովի կայացրած որոշումը դուք ևս չհրապարակեցիք ազգային ժողովի ամբիոնից, և ինչպես եք վերաբերվում ԱԺԿ կանոնակարգով նախատեսվող արդեն նոր կարգին, համաձայն որի փաստորեն միայն կայքերում է էթիկայի հանձնաժողովի որոշումները հրապարակել։ Ես համոզված եմ, որ հրապարակայնացումը, այստեղ համաձայն եմ ձեր ձևակերպման հետ, հրապարակայնությունը ձևական բովանդակություն չունի, նա անկասկած հանրային կարծիք ձևավորել, և ինչու չէ, նաև հանրային լեգալ ճնշում գործադրելու հնարավորություն է, իմ վրա, ասեմ ձեզ, այդքան հեշտ չի ճնշում գործադրել, ես ձեզ պարզ ասում եմ, այլ բան, որ ես զգում եմ դա, Ալբանի ենթարկում եմ այդ ճնշման, դրանք տարբեր բաներ են, ես փորձել եմ, կարծում եմ Թևան Պողոսյան կոգնի ընթարցում կամ կպաշտպանի, ես փորձել եմ գործել բացարձակապես օրենքի պահանջների շրջանակներում, և իմ խղճի պատասխանության շրջանակներում, այնպես ես եմ ընկալում, և կարծում եմ ես շատ չեմ թերացել։ Արամբյոնից հարկ չի կար։ Գիտեք, ասեմ անկեղծ, եթե անկեղծ լինեմ, ես այդ պահը վրիպել եմ, ես ուղղակի վրիպել եմ, ուշադրություն դարձրել, որ պետք էր անպայման ամբիոնից հրապարակել, չեմ թարցնում, բայց գտնում եմ այդ հրապարակելը ճիշտ է,
Եվ օգտակար։ Եվ օգտակար է, ես այն ուզում ասել։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, նաև լսենք պարոն Պողոսյանի դիտարկումները։ Պարոն Պողոսյանը, եթե ես չեմ սխալվում, արժե էթիկայի հանձնաժողովի աշխատանքներում ամենաերկարատև մասնակցությունն ունեցած ազգային ժողովի պատգամավորն է, եթե չեմ սխալվում։ Խնդրեմ, պարոն Պողոսյան, ասվածի հերինակը ամենաշատ էթիկայի կանոններ խախտելու եզրակացություններին։ Ասացիք 7-ն է, ուրեմն մենակ 1-ը չեմ ես արել, մնացածը իմ եզրակացությունն է եղել։ Ինձ թվում է առաջինը շատ լավ աշխատանք է, շնորհակալություն պարլամենտ մոնիտորինգին, բայց ինձ թվում է այն ինչ որ ես ասելու եմ, միտված ալնելու ապագայում հենց նույն նաև պարլամենտ մոնիտորինգին կամ մեր բոլորի կողմից ավելի մանրամասն ուսումնասիրել ինստիտուտի աշխատանքը և հասկանալ գնահատականներ տալու ժամանակ ոնց պետք է ըստիս երևի օգտագործենք բոլոր տեղեկությունները։ Ինչքանով է կատարել իր աշխատանքը։ Պրոցեդուրալ, որ վերցնես, կատարել է 100%։ 100% կատարել են անը, որ դիմումը ստացել է, քննարկել են, եթե դիմում եղել են հիմքերը ոչ պատշաճ ներկայացված, հետ է ուղարկվել, կամ մերժվել է, կամ քննությունը գնացել է և չեն կարողացել որոշում կայացնեն։ Որոշումը ոնց են կայացնում, քվեարկությամբ։ Քվեարկողները ովքեր են, պատգամավորները։ Իսկ մենք նայել ենք, ովքեր են այնտեղ։ Մենք նայել ենք, ովքեր են նստած եղել այնտեղ և ամեն հարցի համար ինչի այդպիսի վարքագից են ձևավորը։ Թե պեկեք ուղղակի ասենք, որոշումը սխալ են կայացրել։ Բայց սխալ են կայացրել, նույն էթիկայի հանձնաժողովի պատգամավորները պատգամավորներ են։ Ոնց է ձևավորվում ամեն նստարշրջանի սկզբից ազգային ժողովի նախագահան ուղարկում է մեկնամակ, որ խնդրում եմ ներկայացրեք ձեր թեկնածուներին։ Քանի անգամ ենք խմբակցություններին ձեր թեկնածուն է։ Քանի անգամ ենք ուշադրություն դարձրել, որ կա օրինակ ընդդիմադիր խմբակցություն, որ այնտեղ անդամ չի ունեցա։ Իսկ այդ անդամը ինչ է նշանակում, մեկ ձայն։ Մեկ ձայն, որը կարար շատ ժամանակ որոշիչ լիներ։ Գնահատել ենք սա։ Ինձ թվում է զեկուցում ենք դրա մասին չենք հանդիպելու որևէ բառ։ Հակ խմբակցության բոլորի կողմից է։ Դե եկեք, եթե կարելի է, ես լսում եի, չէ՞, թույլ տվեք ես էլ իմ տեսակետից ասեմ, ոնց նաև փորձագիտական ձևով մտածող, թե ինչպեսին ես կցանկանայի տեսնել այս բանը, որ միգուցե ավելի նպաստենք ինստիտուտի կայացմանը, որտեվ իմ սիրտս ավելի շատ ցամա ինստիտուտի կայացման համար, կամ թե վերջնական գնահատականի, կամ նույնիսկ մի քանի եզրակացությունների համար, որ էտիկան խախտվել է, հա, խախտվել է, սանկցիաները կարդում ես, միգուցե եվ ծիծաղ է առաջանում, մեր եղած իրականության մեջ ծիծաղ է առաջանում, ձայնից զրկել, անունը ամբիոնից տալ, մեկ օրով դահլիճից դուրս հրավիրել, ամենախիստ պատիժը 6 օրով թույլ չտալ մասնակցել, նույն լավագույնն է երևի, որ 6 օր չմասնակցի, կասեն աշխատավարձն է պահեցինք։ Էթիկայի կանոններ խախտողների համար ինձ թվում է ազգային ժողովում որևէ մեկին պրոբլեմ չէր առաջացնելու իր 6 օրվա աշխատավարձը պահելը, հա։ Դա համար եթե մենք ցանկանում ենք նաև ինստիտուտի կայացման համար խնդիր դնենք, պետք է հասկանանք սանկցիաների արժեքը ինչ էր իրանից ներկայացնում, որ նույն մարդիկ նույն ձևի չկատարեին։ Ինձ թվում է այստեղ մենք մեծ նաև մեծ ուշադրություն պետք է դարձնենք։ Դա էլի նույն ձևի ինչ որ չափով գրված չէ։ Երկրորդը ժամանակահատվածը, որտեղ տարբեր նիստաշրջաններ է եղել են և երևույթները, որոնք տեղի էին ունենում Հայաստանում։ Ինչի էին սկզբից ամեն խմբակցունից մեկ ձայն, որովհետև ընդդիմությունը փոքրամասնություն էր, նրանից հետո ընդդիմությունը ավելացավ, քաղաքական որոշում ընդունեցին, ոնց են որոշումներ ազգային ժողովում ընդունում, մեծամասնության քվեարկությամբ, այդպես էլ մեծամասնությամբ անցավ։ Իսկ նրանից հետո այդ մարդիկ, երբ որ գալիս էին, ով էր դառնում ղեկավարը հանձնաժողովների, մեկ նստարշրջան հանրապետական կուսակցությունից էր միշտ լինում մեկը, որտեղ միակն էին սենց ասած իշխանություն, ամենամեծն ու փուճուրը կարևոր չէր այդ պարագայում, միջև որ դաշնակցությունը կարար նույնպես համարվեր կոլիցիա, բայց փոքրիկ էր, չէր լինելու։ Մյուս անգամ գալիս էր ԲՀԿ-ից։ Ընդհանրապես ես շատ ուրախ կլինեի, եթե հետևողական բոլոր նստաշրջաններում նույն մարդիկ լինեին էթիկայի հանձնաժողովում, որ կարողանային ինստիտուցիոնալ իմաստով նաև փոխանցեին, միգուցե ինչպես Գորը նշեց, այդ
նմանությունը, հա, որոշումների։ Բայց մի բան գիտեմ, որ միշտ պետք է կարողանանք նաև վարքագծերը գնահատենք համաձայն այն մարդկանց, ովքեր որ այնտեղ եղել են, մասնակցել են, քննարկել են, քվեարկել են։ Ունենք ինչի վերջի անգամ մենք չկարողացանք երկու պատգամավորի, այդպես ասած, ուրիշի փոխարեն քվեարկությունը որոշումը ընդունվի։ Մարդիկ չեկան, քորում չեղավ։ Մնացինք ես եւ Լովա Խաչատրյանը։ Երկու հոգով ստիպված ես իմ եզրակացությունս առանձին նամակով դիմեցի պանոս Սահակյանին, Թևան Պողոսյան պատգամավորի կոմից, էթիկայի հանձնաժողովի անդամ, եզրակացությունս ուղարկեցի իրեն, խնդրելով, որ առնվազն ինքը գնահատի այդ ամեն ինչը, քանի որ փաստված է եւ լինի։ Երրորդ խնդիրը, որը կցանկանայի նաեւ ուշադրություն դարձնել, լավ կլիներ կանոնակարգ ուսումնասիրելուց նայել, արդյոք երբ որ քննությունը գնում էր եւ մարդիկ փորձում էին վարույթում գործանային, կատարվել են բոլոր պրոցեդուրաները, բոլոր կողմերը եկել են, իդեք քանի անգամ ա եղել դիմումը ուղարկել են, հրավիրում են գա հանձնաժողով, որ ինքը ներկայացնի, ասում են ես ամեն ինչ ներկայացրել եմ, տե գրածա, բան չունեմ ասելու։ Արդյոք այդ հանրության կողմից, այն բողոքողի կողմից ճիշտ վարքագիծ է։ Ատե վիդեոն կա, ամեն ինչ կարելի նայեք, տեսեք, կարողա չեք երևում։ Մյուս կողմն էլ կարողա չգա։ Եղել են գործ, որ ես ամենա երկու անգամ խնդրել եմ մի քիչ երկարացնել քննությունը, որովհետև պետք է հանդիպեի բոլորի հետ։ Կներեք, պատգամավորը քննիչ չի, բայց շատ ժամանակ քննիչի դեր եմ ստանձնել, բոլոր մարդկանց զանգելով, իմանալով, հետները խոսալով, դրանց հետ միասին առաջարկելով, որ հրավիրվեն և իրենք ներկայացնեն։ Եղել են քննություններ, որտեղ մենակ եմ մնացել ամբողջ հանձնաժողովի դեմ։ Պարզվել է մենակ իմ ականջն ա լսում այդ բառերը, ուրիշինը չի լսում, բայց պայքարել են։ Իսկ մենք կարող ենք ասել, որ այդ պայքարները եղել են այս զեկույցը կարդալով։ Բնականաբար երևի ոչ։ Այնպես որ ուրախ կլինեի, եթե իսկապես ցանկանում ենք էթիկայի հանձնաժողովը կայանա և այդ ինստիտուտը կարևորում ենք, կոչով կդիմեմ պարլամենտ մոնիտորինգին, հանդիպելու բոլոր անդամներին, երբևէ որ եղել են էթիկայի հանձնաժողովը, և անհատական նաև իրենց հետ քննարկելու բոլոր գործընթացները, որ հաջորդ անգամ առաջարկների շրջանակում նաև ուշադիր գրելու, որովհետև մենք ունենալու ենք հաջորդ ազգային ժողովը, այնտեղ էլի լինելու են անհատական պատգամավորներ բոլորը, ընդհանրացումը իրենց հանդեպ մի քիչ լինելու է դժվար, որովհետև ես դա տեսել եմ, ուրիշ խմբակցություններից մարդիկ կան գալիս, ասում են իմ անձնական ընկերն է, ես չեմ կարող այս խնդիրը լուծել, այստեղ ես չեմ քննարկում, ի՞նչ ես անում, չես կարա պատգամավորին ասես այդ վարքագիծը մի ցուցաբերի, բայց դրանից տուժումը եզրակացության հաստատումը։ Չգիտեմ քանիսը կարող են լինել, ասեն այո իմ մոտիկ ընկերն է, բայց ես հասկանում եմ, որ չի կարելի ուրիշի տեղ փոխարեն քվեարկել և այսպիսի եզրակացություն եմ դնում։ Երկրորդը, ունեցել ենք մի քանի մերժումներ, որոնք եղել են համաձայն օրենքի, օրինակ երեք մենք ունեցանք այդպիսի մի իրավիճակ, որովհետև երբ որ կա բողոք որևէ խնդրի վերաբերյալ և այդ բողոքի երկու սուբյեկտներին կամ օբյեկտները ունեն նաև դատական համակարգում գործ, մենք պետք է այդ գործը կասեցնենք, դա օրենքի պահանջ է։ Հիմա երբ որ դրանով դու կասեցնում ես, դառնում է դու այդ գործը չես նայում։ Դատական համակարգում մենք այսօր ունենք երկու գործ կասեցված, որոնք միջեմ այդ դատական գործերը չեն վերջացել, ազգային ժողովը ավարտվեց, մենք անելու ենք եզրակացություն, որ կասեցումներ են եղել։ Իսկ դու կամ մենք անհատական բոլոր գործերը պետք է մեկ-մեկ նայենք, որ կարողանանք ճիշտ հասկանանք ապագայի խորհուրդները ոնց պետք է տանք և ինչ փոփոխություններ անենք, կամ միգուցե ուղղակի ընդհանրացնելով, բայց այն ինչ որ նշված է ընդհանուրում, ինձ թվում է պետք է դառնա այն սկիզբը, ինչի վրա մենք կառուցենք և սրա վրա միայն կանգ չառնենք։ Ես հասկանում եմ, որ էթիկայի հանձնաժողովը նորություն էր, ես հասկանում եմ, որ էթիկայի ինստիտուտը կայացման համար երկար ճանապարհ միգուցե պետք է անցնեինք, ես ինքս եմ եղել միշտ այն մարդը, որ
Հաուր անգամ կոչ եմ արևոր, խնդրում եմ ամեն օր բողոք ուղարկեք, որովհետև ինչքան շատ բողոքներ էլ նենքան ստիպված աշխատելու է հանձնաժողովը, երբ որ բողոքներ չի լինում, իսկապես աշխատանք անել չի լինում, իսկ բողոքներ չեն լինում վստահության խնդրի ձելնելով, բայց դրա հետ միասին մարդիկ են եղել, օրինակ ինչ ուր են եկել ասել են, իսկ դու ինչի՞ չես ինքդ դիմում ներկայացնում, պարզ բացատրել եմ, այն օրը, երբ որ ես դիմեմ էթիկայի հանձնաժողովին, ես պետք է նիստին չմասնակցեմ, կարողակի դուրս գամ այդ հարցի քննարկումից, դա նշանակում է մեկ ձայն չլինել, դա նշանակում է դու չունես հնարավորություն որոշում ներկայացնելու վրա ազդել, դա համար կար խնդիր, որ իսկապես ուրախ կլինեի, որ մենք դրանց մասին նաև խոսենք և լուսաբանենք, ես օրինակ մեծ ուրախությամբ կասեմ շահերի բախման մի շատ դրական նաև փորձ, երբ որ Նիկոլ Փաշինյանը դիմեց և ասեց, որ քանի որ այլևս գլխավոր խմբագիրը չեմ, գործադիրը չեմ, բայց խորհրդի անդամն եմ, ոնց որ թեմ մնում, խնդրում եմ դուք եզրակացություն տվեք, սա արդյոք էթիկայի շահերի բախում կապ թե ոչ, գործը քնվեց և ասեց ոչ, այսպես որ ունենք նաև այդ իմաստով, հիմա տեղ եթե ասում ենք էթիկայի կանոնի խախտում չկա, որոշում ենք կայացրել, որոշումը ոնց եք մեկնաբանելու, էթիկայի կանոնի խախտումն ենք, չէ՞, մենք միշտ խոսում դրա մասին ենք լուսաբանում, բայց որոշումը, որը ասում է էթիկայի կանոնի խախտում չկա, դրա մասին, որը դրական է և շատ լավ պրեցեդենտ կլինի, որ ապագայում բոլոր պատգամավորները, եթե ունեն կասկածներ իրենց սեփականատեր կարգավիճակով կամ այդպես ասած գործարար լինելու այդ խնդիրները հետ ճիշտ են վարվում թե ոչ, կարող են միշտ դիմել և ստիպված է լինելու էթիկայի հանձնաժողովը դրա անդրադարձը կատարի, նրանից որ Մելքումյանի գործը երկար քնվել է և ներկայացվեցին բոլոր օրենքով խնդիրները, որ իր այդ գործնեությունը չի տեղավորվում այսօրվա Հայաստանում ձևակերպմանը գործարարության, ոչ այդ տերմինն եմ ես ձևակերպումը տվել, ոչ օրենքն եմ ես այդ ժամանակ գրած եղել, բայց ինչից պետք է օգտվեի, փաստից, հասկանում եմ, որ միգուցե ինքը երևույթում վատն է, բայց եթե դա է խնդիրումս, օրենքում պետք է փոփոխություններ կատարվեն, այստեղից մենք բոլոր ես եզրակացությունները անելով, ես մեկ անգամ նորից կոչով դիմելու եմ, որ էթիկայի հանձնաժողովի կայացումը գալու եմ միայն և միայն նրան աշխատացնելուց, նրա մասին իսկապես լուսաբանելուց, այն որ որոշումները չեն հրապարակվում, իմ համար միգուցե այնքան էլ ցավալի խնդիր չի, քանի որ միևնույն է կայքում կարելի է գտնել, կամ թե այն, որ գալիս է օրենքի նախագիծ որևէ հանձնաժողով, և դու դա ստանում ես ժամը 11-ին, 11-ից 10 հանձնաժողովի նիստնա, ժամը 12-ին լիագումար նիստնա, սա ավելի մեծ իմ պատկերացմամբ հանցանքը մտնել որոշում կայացնել չկարդացած օրենքի տեքստի վերաբերյալ, քամ թե ասենք օրինակ էթիկայի հանձնաժողովի այն տեքստը, որտեղ կհրապարակվի, մամուլը սենց թենեց կլուսուաբանի և միգուցե ավելի շատ մարդ կկարդա, կամ թե ասենք այդ րոպեին ազգային ժողովի ամբյոնից որևէ մեկը կասի և մամուլը որևէ մի ձև անդրադարձ չի կատարի, մենք ինքներս 131-ով լսենք այդ երևույթը և անցնի գնա, ինչ օգուտ է լինելու, այնուամենայնիվ բաժանվում էր, դրվում էր, շատ լավ է, եթե դա անպայման լինի, միգուցե արժի առաջարկ անել, որ ապագայում հենց նույն էթիկայի հանձնաժողովը իր վերջի եզրակացության ժամանակ ոչ թե նիստին և ընդունելուց հետո հենց որ որոշումը կայացվեց ոչ թե ուղարկի աշխատակազմ, ինքը հենց այդտեղ մի անգամ էլ հրապարակի, նոր դրանից հետո ուղարկի աշխատակազմ, առնվազն մեխանիզմներ կարելի է գտնել և շատ լավ դրական աուրա ձևավորել, որ որոշումների նաև հիմքը ներկայացված լինի, բայց ես ունենք շատ ժամանակ ունեցել եմ խնդիր, որ մենք իսկապես հետևողական աշխատանքների համար ունենք լուսաբանման երևույթ, մի քանի անգամ դիմումներ են հետ ուղարկվել ասելով, որ հիմքերը պետք է ներկայացվեն համաձայն այս կանոնակարգում նշված կետերի, դե քանի անգամ ենք նորից ստացել առանց դրան, նորից հետ ենք ուղարկել, նորից հետ ենք ուղարկել, միջև ամեն ինչը փոխվել է, ժամանակը տևելու է, միասին ուզում եմ ասեմ այդ աշխատանքը երկուս տեղ ա եղել, բայց եթե ավելի մանրամասն և բուն գաղափարով գնայինք, ինչպես 131-ի աշխատանք գնահատեինք այնտեղ ներգրաված, ես թվում եմ մենք ավելի ճիշտ
արմատներին կհարված էինք ինստիտուտը կայացնելու իմաստով, այ ոչ թե սենց ընդհանրացմամբ։ Շատ լավ, շնորհակալություն պարոն Պողոսյան, մեր գործընկերներից եթե կան հարցեր, խնդրեմ համեցեք։ Պողոսյան, ասացիք, որ հանձնաժողովի ընթացքում դուք պնդել եք, որ լսել եք այդ ձայնը տեսանյութում, ենթադրում եմ խոսքը Մհեր Սեթրակյանի հայրենիքի մասին է, բայց դուք միակն եք եղել, որ պնդել եք։ Այդ դեպքում չեք կարծում, որ պետքա բաց լինի հանձնաժողովի նիստերը, որպեսզի լրագրողը տեսնի, դուք ինչ եք այնտեղ պնդում մինչև վերջ, ով ինչ կարծիք է կարողանում արտահայտել, պնդել, տեղյակ լինենք մենք, կռմբաց նիստեր լինեն, հնարավոր է թե չէ։ Հնարավոր է, իմիջալոց դա այսօրվա կանոնակարգում էլ կա, եթե համարում ենք, որ պետք է դռնված լինի, ինքը կարող է լինել, ի սկզբանե մենք ունենք այդ հնարավորությունը, եւ եթե չեմ սխալվում, մեկ անգամ եղել է այդ պեսակի բան, որտեղ մարդկանցում հետ մենք հանդիպում էինք եւ հարցեր էինք հնարկում, խնդրեցին, որ նաեւ բաց լինի, մեկը համաձայնվեց, մյուսը չհամաձայնվեց, դրա պատճառով փակ գնաց, բայց դրա մասին մամուլով ասել էին, եթե չեմ սխալվում, Նաիրա Կարապետյանն էր, երբ որ ինքը ասաց, ես ինքս եմ ցանկանում, որ բաց լինի, թող լինի բաց, մյուս կողմը ասաց ոչ, եւ դրա համար ինքը փակ նիստով գնաց, բայց ասաց խնդիրը բաց ու փակի, երևի միգուցե դրա մեջ ավելի կաշկանդելու է այնտեղ մարդկանց նստած, եւ ավելի շատ միգուցե կստանանք այսօրվա մեր իրավիճակում չմասնակցությամբ քվորում չապահովելու նիստեր, եթե այդպես լինի, կամո։ Դա նաև գալիս է մշակույթից, ես օրինակ հանգիստ պատրաստ եմ, որ բաց լինի, եւ ավելի ուրախ կլինեմ, եթե նաև այդ հանձնաժողովի նիստերը բաց լինեն։ Այո։ Համեցեք։ Լավ հարց է, ասեմ անկեղծ, ես ճիշտ ասած այն կարծիքին եմ, որ թեպետ անկասկած ազգային ժողովի կանոնակարգը թույլ է տալիս, դեպք կա, երբ որ կարող է նիստը լինի դռնբաց, դա այն դեպքում, երբ որ պատգամավոր ուրի մասին խոսքը գնում է, ինքն է դա պահանջում, մնացած բոլոր դեպքերում կանոնակարգն ասում է, որ դա նիստը պետք է լինի դռնբաց, ես գտնում եմ դա ճիշտ է, որովհետև վերջին հաշվով բաց մամուլի ներկայությամբ քննարկումները որակապես այլ ընթաց կարող է ստանալ, մինչդեռ փակ դռնփակ քննարկումներ ժամանակ շատ հանգիստ կանկաշկանդ կարող են մտքերի փոխանակություն տեղի ունենալ։ Այդպես պատճառով ես կարծում եմ, որ պահանջել, որ ընդհանրապես այդ նիստերը ունեն դռնբաց, ես այդ կարծիքին չեմ եւ գտնում եմ, որ դա ճիշտ չի նպաստելու։ Ավելին, մենք կանոնակարգի մեջ ունենք կետ, որ քանի որոշում դեռ չկա, հանձնաժողովի անդամներից որևիցե մեկը իրավունք ունի հրապարակապ դիրքորոշում արտահայտել։ Սա պատահաբար չի գրված, որտեվ կանխավ դիրքորոշում արտահայտելը, սա նշում է ձևավորել հանրային կարծիք, նպաստել հանրային կարծիքի ինչ-որ մի կարծիքի ձևավորմանը, որը կարող է հետադարձ ուժներ ճնշող մնացածի վրա, սա շատ ճիշտ մոտեցումներ են, այսինքն հանձնաժողովը, ինչպես ես միշտ այդ օրինակը բերեմ, ոնց որ ատենակալներին գործունեությունը, նրանք աշխատում են փակ, եւ դա ճիշտ է, միայն վերդիկտն է վերջում ներկայացնում, եւ կարծում սա միանգամայն արդարացված մոտեցում է, շնորհակալ եմ։ Այստեղ մի փոքր դիտարկում եմ իմ կողմից, գորնել նշումներ տեսնում եմ արել, պարոն Պողոսյան, մեկ երկու դիտարկում ձեր դիտողությունների առնչությամբ, այն որ ասում եք վերջին նիստին դուք եւ Լյովա Պետրոսյանը միայն Լյովա Խաչատրյանը չկարողացաք ֆորում ապահովել, այս սա այն իրավիճակն է, որը այս մեր զեկույցի գնահատականների ուղղակի ապացուցումը, այսինքն ոչ պատգամավորները այլևս լուրջ չեն վերաբերվում հանձնաժողովին, ոչ միայն այսինքն հանրություն, այլ նաև հենց պատգամավորներն իրենք, եւ մենք հակված ենք կարծելու, որ նաև հանձնաժողովը փոքր քայլերով բերեց իրավիճակը հասցրեց դրան, այն որ դրանում այդ շահագրգռվածությունը չի ունեցել ոչ միայն մեծ ամասնություն, այլ նաև փոքր ամասնությունը, հստակ գրել ենք զեկույցում, բոլոր օրինակների մասին գրված է, հատը բոյկոտելա, ընդդիմությունը ինչ որ քայլ չարել, հիմա եթե դուրտակ ուղակի առաջի բանին ասեմ, եթե որ ասում եք, լավ ասեք, ու ամենավտանգավորը, որի մասին պատգամավորները հիմա ասում եք նոր կառույց է դեռ կայանում, ա թույլ տվեք կայանան, հաջորդ կանոնակարգում ամեն ինչ սրա հակառակի մասին է խոսում, ըստ էության էթիկայի հանձնաժողով հաջորդ գումարման խորհրդարանում այլևս չի լինելու, այն ստեղծվելու է ժամանակավոր հիմունքներով, այսինքն
Միայն կոնկրետ հարց ուսումնասիրելու խնդրով ստեղծվելու, ձևավորվելու է հանձնաժողով, քննարկելու է հարցը, լուծարվելու է։ Այն բոլոր ամրագրումները, որ կանոնակարգում դրվել են, ավելի են թուլացնելու էթիկայի հանձնաժողովը, սա ուղղակի ապացուցում է, որ չկար այդ քաղաքական կամքը, ցանկությունը այս ինստիտուտը կայացնելու։ Հակառակ դեպքում, այնայև մեր այս բոլոր դիտարկումները հաշվի առնելով, լիազորությունները ընդլայնելով, ավելի նոր որակի հիմքեր կդրվեին հաջորդ հանձնաժողովի համար, մինչդեռ լրիվ հակառակն է արվել։ Շնորհակալություն, հիմա դուք տվեք երկու հարցնել անդրադառնամ։ Նայեք, մի կողմից մենք խոսում ենք ազգային ժողովի ինստիտուտի մասին։ Երբ որ որևէ մի այլ հանձնաժողովում, մշտական հանձնաժողովում, մի խումբ պատգամավորներ չգան, որոնք չլինի որոշում չընդունեն, մենք դա ինչպես ոնց են գնահատելու հանրության մեջ, ասելու ենք իրենց վարկագիծն է, իրենք հատուկ այդ օրենքի պատճառով չեն եկել։ Դա մի ռոպե։ Ժորժան, դե հիմա կարելի է ավարտեմ, շատ ուրախ եմ, այս դրա մասին եմ խոսում։ Դա չի նշանակում, որ ազգային, չեսպասի, դա, ահա, հիմա ստեղ, ահա, հիմա դուք ինքներդ ձեր հարցին պատասխանեցիք, դուք ինքներդ ձեր հարցին պատասխանեցիք, այդ մարդիկ հատուկ չեն եկել, որ այդ ձև իրենց որոշումը արտահայտեն։ Դա չի նշանակում հանձնաժողովը չի կայացել։ Որտեւ եթե արտաքին հարաբերություն է հանձնաժողովում, մի խումբ պատգամավորներ չգան, որոշում չընդունվի, չենք ասելու արտաքին հանձնաժողովը չի կայացել։ Եթե ազգային ժողովում մի քանի խմբակցություններ կամ լավ հանրապետականը, որ ամեն անգամ այն արտահերտ նիստ էին փոքրամասնությունով հավաքում, չէր գալիս, քվորում չէր լինում, ազգային ժողովը չէր կայացել։ Եկեք այդ ձև ասեք, որ մարդիկ, ովքեր դեր էին, որոշումը չեն կարողացել ընդունել, ինչից դրդելով, դա արդեն իրենց խնդիրն է։ Ես մի պատճառ բերեցի, ասեցի շատ մարդիկ ասում են անձնական ընկերս է։ Շատ մարդիկ ասում են, բայց նրա պատճառով չի եկել, որտեղ ինքը այդ որոշումը չի ուզել անել։ Եզրակացություն գրողը ես եմ եղել, ես իրենց բաժանել եմ, իրենք գիտեին, իրենք ինչի համար պետք է գային, քվարկեին կոմ կամ դեմ։ Նախընտրելը ավելի շատ ժամանակի պրոցեդուրալ իմաստով դուրս ընկնի։ Եկեք դրա համար, երբ որ ասում եմ, ուսումնասիրենք ամեն գործը, որ պատճառը գտնենք, մենք ճիշտ խնդիրը կդնենք, եւ այս սրանից ելնելով իրենց վերաբերմունքը, որ հասկանանք, արդյոք խմբակցություններում եղելա ցանկություն ճիշտ մարդկանց ուղարկել էթիկայի հանձնաժողով։ 1. Բայց դա նույն այդ հարցը կարամ տամ, արդյոք խմբակցություններում կա ցանկություն ճիշտ մարդկանց ուղարկել ցանկացած մշտական հանձնաժողով։ Արդյոք քաղաքական կուսակցություններում կա ցանկություն ճիշտ մարդկանց գրել այն ցուցակներում, որ ընտրվելուց ճիշտ մարդիկ հայտնվեն ազգային ժողովում։ Այս ամեն ինչով մենք կարող ենք հայալ քալ գնալ ճիշտ կետին։ Քաղաքական կամք ձևավորելու ինստիտուտ, որը դառնալու է օրենսդիր իշխանություն, միգուցե եւ չունենք։ Պամպուղության, իսկ նաեւ հաջորդ կանոնակարգի այս ես հիմա դրան եկ անդրադառնամ։ Տեսեք, ես մասամբ հիմա կհամաձայնեմ Թևան Պողոսյանի հետ այն առումով, որ եթե հանձնաժողովի անդամները չեն գալիս հանձնաժողովի նիստին, ուշադրություն դարձրեք, դրանից չի թե որ հանձնաժողովը չի կայացել։ Դա խոսում է այն մասին, որ ընդհանրապես մեզ մոտ ազգային ժողովում այդ խնդիրները, վարկագծի կանոններ, էթիկայի կանոններ ընդհանուր առմամբ մեծ իմաստով այսպես կարևորված չեն։ Խոսքը սրա մասին է։ Միակ անգամ կներեք, բայց դա չի խոսում, որ հանձնաժողովը չի գործում։ Կարևորված չեն, որովհետև հանձնաժողովը չի գործում։ Դուք գալիս եք ամենասխալ եզրակացության։ Կներեք, դուք դրա մասին եք նոր չարաճ ասում։ Խոսքը գնում է նրա մասին, եւ մեր նպատակը դա պետք է լինի, որ մեզանում աշխանաբար քաղաքական մշակույթում այդ ավանդույթը, այդ ընկալումը վարկագծի կանոնների գնահատական տալու, անխուսափելի գնահատական տալու ընկալումը արմատավորվի, որպես ուղղակի պահանջ։ Հասկանում եք, որպես քաղաքական գործնություն անկապտելի բաղադրիչ, եթե մենք հասնենք դրան, ով էլ լինի հանձնաժողովը, նա կաշխատի։ Հասկանում եք, հետևաբար կներեք, ես չեմ ասում հանձնաժողովը ընդհանրապես դերակատարում չունի, բայց երբ որ դուք ասում եք, գիտեք ինչ կա, հանձնաժողովի նկատմամբ վստահությունը անկում ապրես, դրա համար դիմումները նվազեցին, ես այդ կարծիքին չեմ, հասկանում եք, ես համոզված եմ դիմումների քանակը նվազեց բոլորովին այլ դրդապատճառներից ելնելով, ոչ քաղաքական։ Պարոն Հարությունյան, իսկ ինչ է կարծում։ Եթե դիտակ այդ նոր կանոնակարգի մասին էլ ասեմ, այո, մենք ենք հրավիրալները։
Դուք կարծիք եք հայտնում, որին արձագանքի առաջություն առաջացնում, ինչ արձագանք։ Կարձագանքի ջուր ջան, ասում եմ առանց որևէ խնդրի հակառակը։ Ուրախ եմ, որ այս քննարկումը լինի, որ ավելի խորանա։ Եթե բոլոր առաջարկներն ուշադրություն դարձնեք, ապագայում ավելի լավ անեք, մենակ Հայաստանն է շահելու, ոչ մեկ ուրիշ չի գործնելու։ Նոր կանոնակարգի հետ կապված նույն խնդիրը ունենք, առանց որևէ մանրամասների գնալով։ Երբ որ գալիս էին իրավիճակները շատ դժվար և կար հնարավորություն, որտեղ իրականում ընդդիմություն ուներ մեծամասնություն Էթիկայի հանձնաժողովում, կարային որոշում կայացնեին, ի՞նչ տեղի ունեցավ։ Կանոնակարգի փոփոխություն, որտեղ ձևավորվեց պարիցետը։ Ոնց որ մեծամասնությունը օգտագործեց, ուներ մեծամասնություն։ Պարզվեց, որ դա դառնում է շատ անհետաձգելի խնդիր։ Հաջորդ լիագումար նիստը սկսվել էր այդ հարցով, նույն տեղում կանչոր ժանվա մեջ դա այդ հարցունը ներկայացրեց, զեկուցեց, դդխ 72-ը քվեարկեցինքով դարավորենք աշխատեց։ Նե Արփին Հովանեսյան, ես քան հիշում եմ Դավիթներ, բանան ոչ թե Արփին, բայց դե լավ, հիմա կարող չի, այդ նույն մեծամասնության ներկայացուցիչներն են։ Հիմա այս ամեն ինչը մի կողմ դնելով, մենք ունենք այս նույն նոր կանոնակարգի հետ խնդիրը։ Երբ որ բոլորը ասում էին, ես օրինակ այն կոմունակիստն եմ, որ Էթիկայի հանձնաժողովը պետք է դառնա մշտական գործող գաղափար, ունենա նույն ֆինանսական խնդիրները, որ եթե դու բացակայում ես հանձնաժողովի աշխատանքներից եւ բոլոր իր խնդիրներից, քո աշխատավարձից նույն ձևի պետք է պահեն, դա պետք է դառնա պարտադիր աշխատանք, դա պետք է լինի անցելա մյուս տարբերակը, կլինի դիմում, կձևավորվի հանձնաժողով։ Նույնը ասենք տեխնիկապես ոնց են, ոնց ասացիք, 0 դիմում ա եղել, հա, ձևական անուններս գրել էինք, անուններ ընդեղ կար, բոլորը գիտեն, որ այս մարդիկ Էթիկայի հանձնաժողովի շոր անդամներ են, այդպես ասած ժամանակավոր կա, բայց ոչ մի դիմում չեղավ, ինչը նշանակում է, մենք ոչ մի նիշ չարեցինք։ Հիմա նույնն է լինելու, կլինեն դիմումներ, կլինեն բողոքներ, այդ ժամանակավոր հանձնաժողովը ստիպված պետք է լինի։ Հիմա եթե ամեն դիմումի նոր հանձնաժողով, ամեն դիմումի հիմա վրա պետք է ձևավորվի, ու ես շատ ուրախ կլինեմ, որ եթե նաև ինչ որ չափով մասնագիտական խնդիրներով այնտեղ կարողանանք մենք պահանջենք անդամակցությունը, որովհետև դա տնտեսական օրենքների իմացությունը մեկ բան է, միգուցե ինչ որ այլ տեսակին է, ուրիշ է լինելու, բայց նաև այդ հարցերը պետք է, որ այն մարդիկ լինեն այնտեղ, ում որ քննության անաչառությունը եւ օբյեկտիվությունը կասկածի տակ չդրվի։ Իսկ դա ինչպես պետք է արվի։ Օրինակ նույն ձևի, ոնց երկրորդ անգամ էր, ասենք Նիկոլ Փաշինյանը երբ որ կար, դիմումները շատ էին, որտեւ կար այդ հույսը, որ ընդդիմությունը առաջ անգամ ինչ-որ մի բան իր ձեռը կվերցնի։ Հասկանալի է, ասենք պարզ կարողացա բացատրեմ, եթե կան այդ մարդիկ, որ ընդեղ են ալնելու, դիմումներն է շատ լինի, ուրախ կլինենք, որ այ իրենք եթե քննել են ու պարզել են, որ այն նմանատիպ նույն գործով այս մեկը կարող է սենց է, իսկ այս մեկը սենց է, մենք կհասկանանք, որ լիակատար այլ իրավիճակ է։ Մենք գործ եմ ունեցել, քննել են, վերջում պարզվել է բողոքող մարդասիրա, իսկ չէ լուզում բողոքի, ինձ դրթեցին, բրթեցին, չգիտեմ էլ ինչ արին, իմ տեղը գրեցին, իսկ ձևն է տենց չէր։ Հիմա ասենք ես ոնց դրանից հետո բան անեմ, դատավոր եմ, որ գնամ, նստեմ այդ մարդուն, մեղադրեմ, ասեմ ինչ ա եղել։ Չեմ կարալու դա անեմ, ստիպված գրում եմ, ասում ես լավ, համարում ենք, որ Էթիկայի կանոնների խախտում չկա, կամ կարճում են գործը բացական է, բայց եթե բողոքող կողմն ա դա քեզ ասում, արդեն ինչ եզակացություն այդ, փագնիստի ժամանակ մեզ ասում ա, դուք տեղյակ չեք, ես իրավունք չունեմ այդ տեղեկությունը ձեզ տամ, դուրս են գալիս, եզրակացությունում գրած ա փագ ա, դրա համար որ ասում եք կուզենայիք բացլներ, դե գործեր կան, որ շատ կուզենայի բացլնեին, ընդհանրապես բոլոր այդ գործերը, որ քննենք, ահա որ շատ կուզենայի բացլնեին, բայց դա չի նշանակում, որ կարող է վաղը մի գործ չլինի, որ միգուցե փակ քննարկումն է օգտակար լինելու։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, կխնդրեմ ձեզ էլ համառոտ ամեն դեպքում ներկայացնել ձեր դիրքորոշումը, այսպես յուրաքանչյուր դիմումի հետ կապված նոր հանձնաժողով ձևավորել, արդյոք ռիսկային չի։ Ես ասեմ ձեզ, ես այն կարծիքին եմ, որ Էթիկայի հարցերի հանձնաժողովը պետք է լիներ մշտական գործող հանձնաժողով, ես այդ կարծիքին եմ, ընդ որում կայուն կազմով, դա օգտակար կլիներ ընդհանրապես այդ ավանդույթի ձևավորման համար, եւ պատասխանատվությունը կլիներ շատ պերսոնալ եւ անհատական, հիսա ես այդ կարծիքին եմ, եւ երկրորդ մի միտք էլ փորձեմ այսպես ներկայացնել, նոր քիչ կարծի դրան անդրադարձանք, տեսեք Նիկոլ Փաշյանի ժամանակ բաները շատ են, դիմումները շատ են, այդ դրանից հետո եղել է Բարգավաճ Հայաստան կուսակցության նորից քաղաքական փոքրամասնության ներկայացուցիչ, Բարգավաճ Հայաստան կուսակցության, այո, չէ, չէ, մի վարկյան, այնմարդ, մյուս հերթաբանությամբ են եղել, այն ժամանակ, երբ որ Բարգավաճը,
Երբ որ բարգավաճ Հայաստանը ալտերնատիվ էր, այլ ընտրանք էր։ Չէ, ես լավ ես այսինքն ոչ ասի ամջապես հետո։ Ես ասում եմ ընդհանրապես այս 10 նստաշրջանների ընթացքում, եթե չեմ սխալվում, առնվազն 3 կամ 4 անգամ Բարգավաճ Հայաստան կուսակցության փոխրամասնության 2 անգամ ԲՀԿ։ Լավ, ներող կլնեք, 2 անգամ ԲՀԿ-ն ա եղել։ Բայց քանակի մեջ խոսքս իմաստը քանակի մասին չի։ 1 անգամ ա եղել։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը 1 անգամ եղել այս հանձնաժողովի նախագահ։ Եթե ամեն ինչը կապնենք ընդդիմության հանձնաժողովի նախագահ լինելու հանգամանքի հետ, այն որ ընդդիմությունը ոչ որ Նորքի շարժ թեման Պողոսյան ներկայացրած ընդդիմությունը կարող էր լինել ավելի անաչար եւ այլն, ինչու Բարգավաճ Հայաստանի ղեկավարության օրոք այդ դիմումների թվականակը չի ավելացել, այլ նույնիսկ եղել է, որ նույնիսկ նվազել է։ Իմ ամբողջ հարցադրումը սա է։ Հետոբար խնդիրը ոչ թե նրանում է, թե ով էր ղեկավար նախագահում հանձնաժողովը։ Ես ասում եմ, էապես փոխվել է ազգային ժողովում էթիկայի կանոնների նկատմամբ վերաբերմունքը։ Սա է ամենակարևոր եւ ամենախոցելին ասա։ Եվ դրա մասին մենք պետք է խոսենք։ Մենք հիմա կարող ենք ռուսերն ասում են Սբալնոյ գալավի նա զդարովույ նոգու։ Ամեն ինչ եկեք բարդենք հանձնաժողովի վրա, արդյունք չի ստացվի։ Այստեղ պետք է ընդհանրապես էթիկայի կանոնների նկատմամբ հանրային եւ մասնավորապես քաղաքական տվյալ դեպքում ազգային ժողովի պատգամավորական միջավայրում էթիկայի կանոնների նկատմամբ վերաբերմունքը փոխվի, նոր մտածելակերպ լինի, սրա մասին է խոսքը գնում։ Պարոն Հարությունյան, ես սա եմ ուզում ասել։ Թևան Պողոսյանը ասաց, որ ընդդիմությունն էր ակնկալիքները մեծ էր։ Մենք երբեք նման բան զեկուցում չեն գրել։ Մենք ասել ենք սկզբում մեծ էր, հետո փոքր, իհարկե։ Այսինքն մենք ասում ենք, որ միտք էլ ասեմ, ներող կմ։ Սկզբում մեծ էր, հետո չկա։ Ես ընդհանրապես փաստում եմ, ես ձեր ասածը չեմ մերժում։ Ես ընդհանրապես փորձեցի արձագանքել, թե իմ մտահոգությունը նորից եմ կրկնում։ Ես պաշտպանում եմ այս աշխատանքը։ Եվ պաշտպանում եմ քննարկումը, սա օգտակար քննարկում է։ Նույնիսկ եթե մենք դիջում ենք, դա նույնպես օգտակար է, որովհետև կարծում եմ մենք ուզում ենք հասկանալ, թե որտեղ է պատճառը, որտեղ է թաքնված շանգլուխը, որ ասենք թե այս խնդիրները երկրորդական դառնում։ Հիմա կներեք մի րոպե, կներեք։ Հիմա նոր քիչ առաջ ոչ մի բան չի եղել, մարդիկ ասել են թե դիմեմ ինչ օգնություն։ Չէ, մի վարկեն։ Լավ։ Կներեք, տեսեք, սանկցիաների հետ կապված։ Նոր քիչ առաջ պարոն Պողոսյանն ասում է, դե աշխատավարձն ինչ բան է, որ դուք աշխատավարձով պատգամավորը ազդեք։ Լավ, եթե աշխատավ, ես ցնայած շատ կարևոր դրան կարևորություն չեմ տալիս։ Ես անհամատավելի կարևորություն եմ տալիս, երբ որ պատգամավորին զրկում ես ելույթ ունենալու իրավունքից, երբ որ պատգամավորին ասում ես դուք մեկ շաբաթ միստին չեք մասնակցի։ Բայց նրանք լուրջ չգներեք, մի րոպե։ Քույր կտակ մի քանի նկատ ունեմ։ Շատ կներեք։ Մենք այսօրվա այս պայի դրությամբ, մենք չէ, մենք այս պայի դրությամբ, պարոն Պողոսյան, մենք այս պայի դրությամբ խոսում ենք ազգային ժողովում ձևավորվող ավանդույթի մասին։ Հիմա ես մի հատ ուրիշ հարցադրում եմ տալիս։ Արդյոք ազգային ժողովում քաղաքական փոքրամասնության ներկայացուցիչները էթիկայի կանոններ չեն խախտել։ Ես կարող եմ բազում օրինակներ բերել։ Կներեք մի րոպե, բայց ես որևէ մեկին չեմ չեք լսում, չեղա, այտենց չի կարելի։ Ես որևէ մեկը, ես օրինակ ինքս պրետենզիա չեմ ներկայացնում, ինչու չեք դիմում։ Հասկանում եք, բայց եթե մենք ես եւ դուք որպես պատգամավորներ ուզում ենք իրավիճակը անաչար գնահատենք, ապա եղեք բարի, եղեք բոլորին գնահատական տանք։ Երբ որ Զաուրի Փոստանջանը գալիս էր բոլորի քարտերը հանում էր, ես հարց եմ տալիս, դա էթիկայի կանոնների խախտում էր թե ոչ։ Ոչ միայն էթիկայի կանոնների խախտում էր, այլև կանոնակարգի խախտում էր, որտեղ նա ըստ էության զրկում էր ինձ իմ քաղաքական դիրքորոշումը արտահայտելուն, նույնիսկ եթե ինքը դրան դեմ էր։ Բայց որևէցե մեկը, կներեք, ոչ լրատվամիջոցները, ոչ հասարակական կազմակերպությունները եւ որևէ մեկը, այդ թվում է ոչ էլ պատգամավորները, շատ նորմալ են դրան նայում։ Հետաբար ստեղից կա երկրորդ թեզը։ Եթե երբ որ ասում ենք էթիկայի կանոնների խախտում, բոլորն նայում են քաղաքական մեծամասնության կողմը։ Սա ոչ, ես այդ ավանդույթ չի համարի։ Այլ հարց է, որ մենք կրկնում եմ, մեր խնդիրը պետք է լինի փորձել այս ինստիտուտը կայացնել, իսկ կայացնելու համար պետք է ընդհանրապես էթիկայի կանոնների, վարքագծի կանոնների նկատմամբ հանրային վերաբերմունքը եւ այդ միջավայրում վերաբերմունքը արմատապես բարեփոխել, Եթե դա չեղավ, 10 հատ հանձնաժողով ստեղծեք, 10 հատ տարբեր ձևերով, ոչ մի արդյունք չենք ստանա։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, թերևս այս պնդմանը դժվար է հակադարձել եւ խնդրեմ եւ նաեւ փորձագետին լսենք, համեցեք։ Միկրոֆոնով։ Ուղղակի ինձ թվում է շատ կարևոր է, որ սրա մասին խոսենք։ Իրականում էթիկայի կանոնների
Աշոտ Էթիկայի հանձնաժողովի իրական բուն աշխատանքները վերածվեցին շատ մի ժամանակ ուղղակի լեզվա բարերի, այդպես ասած, օգտագործման խնդիրներին, շահերի բախման խնդիրները տեղից այնուամենայնիվ չէին շարժվում այն ժամանակ, նորից եմ ասում, որովհետև գալիս է ամեն մեկ անհատական գնահատմամբ և շատ հարցեր Էթիկայի հանձնաժողովի քննարկման մեջ հնարավոր չէր լինում հասնել ճիշտ որոշումների, բայց դրա հետ միասին մի գաղափար, որը ինձ թվում է շատ կարևոր ինստիտուտ պետք է մեր մոտ ձևավորվի ու դառնա. Ուրեմն այն ժամանակ, երբ որ մենք ունենք նույն կանոնակարգ օրենքը, առանց որևէ առանձին օրենքի, որը կոչվում էր, որ երբ ուրիշի տեղ քվեարկելը նշանակում է կարգազանցություն, այդ բարակապակցության վրա, մենք ունեինք սրանման երևույթներ, մարդիկ հանգիստ ասում են, դե ուզում եք նշեք նույնիսկ, որ խախտում եմ արել, ինչ, որովհետև նույն սանկցիաները Իրանից ոչինչ չեն ներկայացնում։ Եթե նայենք այն նույն օրենքը, որը պարոն Արությունյանն ասաց, ի վերջո տեղ հասցրեցինք դառավ օրենք, որովհետև հատուկ եզրակացությանս մեջ դրան մասին հղում արեցի, երկար բանակցեցին, դեզ շնորհացում պարոն Արություն, որ դուք էլ պնդեցիք և կարողացաք տեղ հասցնել այն, որ անպայման օրակարգի մեջ մտնի, որովհետև մեծ օրակարգում ինքը կար, դրանից հետո ոչ թե ասում են հա ինչ, մեծ բան չի փոխվել, նույն կանոնակարգն է, նույն ձևակերպումն է, այսօրվա գործող կանոնակարգով առանց այդ օրենքի գրած էր ուրիշի տեղը քվեարկելը օրենքի խախտում է, իսկ մեր կանոնակարգում գրած, եթե պատգամավոր օրենքի խախտում արել է, այսպես թե այնպես ազգային ժողովի նախագահ պետք է սանկցիաները կերարի։ Ասում են նույնիսկ ինչ որ չափով Իրանից լուրջ երևույթ չներկայացնող, այդպես ասած, գաղափարը, թե ինչա մի բառ ավելացրել, մարդիկ ոնց են անում, չեն գալիս նիստի, որ որոշում չկայանա։ Արդեն փաստորեն ոչ թե ասում են, «Ահ, ասում ես ասա», այլ իշուր մի քայլ փոխվել է իրանց վարքագծի մեջ, ստիպված ուրիշ արձանան։ Ինչքան մենք խստացնենք սանկցիաների երևույթը, ինչքան խստացնենք այս գաղափարների մասին քննարկումը, բնականաբար լինելու է, բայց եթե նույն Էթիկայի հանձնաժողովը չներ, երևի էս ընդհանուր այսքան մոտեցմամբ քննարկումներ չէին լինի։ Չէ, այստեղ մենք հասկանանք, թե իսկ ինչին նպաստեց այս 5 տարվա մեջ այս հանձնաժողովը ունենալու, ոնց ապագայի համար վարքագծային փոփոխությունների համար մեզ թեմաներ բերելու։ Լեզվին հետևելը, բառապաշարի, հա, այտենց ասած, նայած ինչ բաները, լավ թեված սկսում են ինչ-որ չափով ազդեցության տակ ընկնելը։ Փաստաթղթերը արագ այնպես դասավորելը, որ իրենք շահերի բախման մեջ օրենք խախտող չեն, ասենք, որ նույնիսկ դատարանը գնա ստուգի, թղթերը կան, հասկանում ենք, չէ, որ իրանք են կառավարում իրանց բիզնեսները եւ բանը, բայց ֆորմալ արումով այդ թղթերը դասավորում են, չգիտեմ, սրա նրա անունը մեջը կպցնում են, ինքը մաքուր բան է, վերցնում նայում ես, ասում ես, հա դե ինչին կպնես, այս սենց ազնիվ տղեկ են բոլորը, սենց լավ բանը, ինչ որ չափով փոփոխությունների խնդիրներ կան, եւ դրան էլ նպաստեն նաեւ այս հարցերի լուսաբանումը, որը եղել է, ասել, որ ինքը որևէ մի դրական ազդեցություն չի թողել մեզ ի փոփոխություն, այդքան էլ ճիշտ չի լինելու։ Հարց այն է, որ մենք այսօր քննարկենք ինչ պետք է անենք, որ հաջորդ անգամ ավելի մեծ փոփոխության հասնենք, այլ ոչ թե ասենք այս ընդամենը մեկ քայլը կամ մեկ ու կես քայլը։ Շնորհակալություն, խնդիրն այն է, արդեն նշվեց, որ արվել է արդեն, որպեսզի ավելի ուժեղ չլինի այդ հանձնաժողովը։ Համեցեք, եթե ունեք դուք էլ արձագանքելու, և ամփոփ ենք մեր քննարկումը։ Այո, կարճ ուղղակի 1-2 դիտարկում հնչած կարծիքների տեսակետների վերաբերյալ, ինչու ենք մենք այն կարծիքին, որ այն ամենից չկայանալու նախադրյալներն ավելի շատ են, քան կայանալու, որովհետև ազգային ժողովի նոր կանոնակարգ օրենքով ըստ էության թույլատրում է էթիկական կարգավորումների հարցը։ Այսինքն, հանձնաժողովը ձևավորում է ըստ յուրաքանչյուր դեպքի, իսկ եթե մեկ նստաշրջանի ընթացքում 7-ը դիմում լինի և հարկ համարվի, որ ուրեմն հանձնաժողովը պետք է ձևավորվի, 7-ը միաժամանակ հանձնաժողովը պետք է աշխատի, մեկ։ Երկրորդը, նիստերը միանշանակ լինելու են դռնփակ, եթե այս կանոնակարգ օրենքով գոնե ինչ-որ սահմանում է, որ համապատասխան կողմի ցանկության դեպքում կարող է լինել բաց, այն դեպքում չի լինելու բաց ընդհանրապես, ովքեր են դիմելու, ինչպես են դիմելու, այս հարցերի պատասխանները նոր կանոնակարգ օրենքում հնարավոր չի գտնել։
Նոր կանոնակարգ օրենքում հնարավոր չի գտնել էթիկայի կանոնները, որոնք այս կանոնակարգ օրենքում գոյություն ունեն։ Այսինքն, եթե այլ իրավական ակտով են դրանք ձևավորվելու, դա նշանակում է, որ կարգավիճակն իջեցումա, միջև հիմա օրենքի կարգավիճակ ունեին այդ էթիկայի կանոնները, որոնք առանց այն էլ ընդհանրական էին, հիմա ավելի կարգավիճակն իջնելու է։ Էթիկայի հանձնաժողովի գործունեության սկզբունքները, չգիտեմ, ընթացակարգերը եւ այլն կարգավորվել են ենթաօրենսդրական, ենթադրում եմ, ակտերով, որը էլի ավելի հեշտ փոփոխությունների տեղի է տալիս։ Հիմք լինելու է հանձնաժողով ձևավորելու թե ոչ, դիմումներն ընդունելու են ընդամենը մեկ փորձագետ աշխատակազմի, որի տված եզրակացությունների, ենթադրում եմ, հիմա վրա ազգային ժողովը որոշում կկայացնի, ուրեմն ձևավորել հանձնաժողով թե ոչ։ Սրանք ինչի մասին են խոսում, սրանք խոսում են նրա մասին, որ ըստ էության այս ինստիտուտը թուլանում է։ Սա մեկ, երկրորդը, խոսում ենք սանկցիաների մասին։ Սանկցիաներ կիրառողները ազգային ժողովի պատգամավորներն են։ Խթիրը նրանում չի, որ մենք դիտարկենք էթիկայի հանձնաժողովին որպես դատարան կամ, չգիտեմ, դատախազություն, որ ինչ-որ վերդիկտներ է տալիս կամ ինչ-որ դատավճիռներ է կայացնում կամ մարդկանց ինչ-որ բանի է դատապարտում։ Նրա խնդիրը ընդհանրապես եզրակացություն տալն է, տակնհայտ է։ Հարցն է, թե այդ եզրակացությունները ինչ հետևանք են ունենում։ Եթե այդ եզրակացությունների հետևանքը լինելու է նա, որ էթիկական խախտում թույլ տված պատգամավորը 3 անգամ դրանից հետո նույն տիպի խախտում է թույլ տալու, նշանակում է այդ եզրակացությունը ոչ մեկին պետք չի, նշանակում է պետք է ազգային ժողովում կանոնակարգում այնպիսի ուրեմն փոփոխություններ արվեն, որպեսզի համապատասխան վարքակից դրսևորվի, այսինքն գնահատական տրվի քաղաքական այդ բաներին, ուրեմն այդ դեպքերին։ Եվ երկրորդը, մենք պետք է խոսենք նրա մասին, որ ազգային ժողովը էթիկական կարգավորում, դրանք էթիկական խնդիրներ են, ոչ թե քաղաքական խնդիրներ են։ Այն հանգամանքը, որ էթիկայի հանձնաժողովը ձևավորում է քաղաքական պարիտետի սկզբունքով, եւ փոփոխությունները կազմավորման այդ մեխանիզմները փոփոխություններ են ենթարկում կրկին քաղաքական նկատառումը, դա նշանակում է, որ ամբողջ պրոցեսը քաղաքականացվում է։ Միջդեռ խնդիրը նաեւ, որ էթիկական հարցերը չպետք է ընդհանրապես քաղաքականացվեն։ Ես չգիտեմ ինչ մեխանիզմ կարելի է մշակել դրա համար, բայց այն կառուցակարգերը, որոնք ներդրված են, դրան են նպաստում։ Եվ մենք ընդդիմությունն ինչ չափով ա նպաստել, մեծամասնությունն ինչ չափով ա նպաստել, ըստ էության ոչ մի նշանակություն չունի, որովհետև սկզբունքային է այն հանգամանքը, որ քաղաքական նկատառումներով այդ ամեն ինչը կամ քաղաքական պրիզմայով այդ ամեն ինչը դիտարկում։ Հարցը սա է։ Եվ հա, այսքան երևի լավ մոռացա։ Ես շատ կարող ռեպլիկ կներեք։ Համեցեք եւ ամփոփենք։ Պարոն Աբրամյան, այդ որ դուք ասում եք, որ եթե կանոնակարգով նախատեսված չի, ապա պետք է ընդհատել, որ դա կարող է կարգավորել ավելի ցածր նորմատիվը իրավական, ուրեմն պատգամավորի հետ կապված որևէ հարց, որևէ հարց բացի օրենքով չի կարող կարգավորվել։ Ենթաօրենսդրական ակտ նախազգային ժողովը ունակ չի եւ իրավասու չի ընդունելու։ Դրանք կառավարության գործունեության ոլորտին են վերաբերում եւ հետեւաբար այստեղ չի կարելի ենթադրել, որ այլ, օրինակ, կարող է դա արդի պատգամավորի կարգավիճակի մասին օրենքով, բայց ոչ թե ինչ որ մի, ոչ թե ուրեմն կներեք, չէ, ես ուզում ձեզ հստակեցնեմ, որ հանրության մոտ շփոթ չառաջանա, որ չի կարող, ասենք, այդ կանոնակարգի, այսինքն վարկագծի կանոնները սահմանվեն, օրինակ, ազգային ժողովի որոշմամբ։ Այսինքն հնարավոր չի։ Դա պետք է լինի օրենքով եւ որևէ մի ենթաօրենսդրական ակտ տվյալ դեպքում ի սկզբանե չի կարող գործել։ Շնորհակալություն։ Էթիկայի կանոնների մասին եթե խոսենք, ստե արդեն կարելի է անձնական դաշտել իջնել, ինչ որ մեկի համար մի բանը էթիկական է, մի բանը էթիկական չի, այն ընդհանուր կանոնների գրելու իմաստով շատ ուրախ կլինեմ, եթե, բայց երբ որ ասում են ազգային ժողովի իմիջին նպաստել, չնպաստելը, ես չգիտեմ, օրինակ, պատկերացնենք դիցուկ ԵԽԽՎ-ում կամ որևէ մի այլ պարլամենտական խորհրդարանական վեաժողովում հակահայկական զեկույցներ ունեցինք, դա ազգային ժողովի պատիվը խախտում է, թե չէ, դա եկեք այդ ամբողջ հանձնաժողովի անդամներին դնենք էթիկայի կանոնների խախտման մեջ։ Ուրեմն մենք էլ պետք է ընդհանրապես հասկանանք ինչի մասին ենք խոսում։ Քաղաքական ինստիտուտում միշտ էլ որոշումները լինելու են քաղաքական։ Երբ որ ունենում են տնտեսական օրենք, դա տնտեսական դաշտից է, բայց որոշումը քաղաքական է, չէ՞։ Եվ որ բերում են նույնիսկ քրեական դաշտից որևէ օրենքի նախագիծ,
Որոշումը միևնույն է քաղաքական է դառնում, ինչ ինչ քանի անելի բան։ Այդ էթիկայի կանոնների խնդիրը միշտ էլ մնալու է քաղաքական։ Այնուամենայնիվ որոշումը ընդունելու ազգային ժողովի քաղաքական ինստիտուտում որոշումներ ընդունելու մեխանիզմը լինելու է քաղաքական։ Մարդիկ գալու են իրենք իրենց ասելով. «Ընկերեսա, չեմ գալիս, չեմ մասնակցում, դեմ եմ քվեարկում»։ Ու դու չես կարողանալու իրան որևէ մի բանով առանձնացնես։ Այլ խնդիր է դառնում, երբ որ դու սկսում ես մշակույթ ձևավորելը։ Դրա համար այս զեկույցի մեջ ավելի շատ դու ցանկանայի տեսնել մշակույթ ձևավորման առաջարկների հարցեր։ Եվ դրա համար եմ կոչում դիմում, որ եկեք հարստացնենք, հաջորդ անգամ մի փոքրիկ ավել բան անենք, որ այս մշակույթներն ա մեզ պետք շարունակել գնալ։ Էթիկան միշտ էլ մնալու է բանում։ Մեկի համար այդ դեպքն էլ էինք ունեցել, չէ՞, չգիտեմ, ինչ որ մի հատ բառ օգտագործելը բառարանից էր կարելի էր օգտագործել, մյուսի համար էթիկայի կանոնների խախտման խնդիր է դառնում, եւ այդ հարցը նայում ենք։ Հիմա այս ամենի չի մեջ մենք պետք է հասկանանք, որ քաղաքական ինստիտուտում էթիկայի մասին խոսանք, տնտեսության կամիշ որոշումները ներում են քաղաքական։ Եթե մեզ պետք է այդ ինստիտուտը կայանա, մենք պետք է այն մեխանիզմները եւ այն առաջարկները անենք, որտեղ բոլոր պրոցեդուրալ իրավունքները եւ կանոնները ճիշտ հաշվելով կարողանանք ստանանք եզացում։ Դրա մասին ենք ասում, առաջին բառը սկսեցի սանկցիաներից։ Հիմա եկանք նույնը ասացինք, հատը որ որոշումը 3 անգամ կրկնվում է, որտեղ սանկցիան իրանից ոչ իման չի ներկայացնում։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան, հուսամ նաև այս քննարկումը ներկայացված ցուցանիշները աչքի առնելով առաջարկները եւ այդ ամենը իմի բերելու գործում կարծում եմ կունենա դրական նշանակություն։ Շնորհակալություն հարգելի բանախոսներ մեր քննարկմանը մասնակցելու համար, շնորհակալություն նաև ձեզ, ելի գործընկերներ, եւ մինչ հանդիպում։ Շնորհակալություն։